ապահովեն սպառնալիքներից տարբեր տեսակի։ Իրենք ուղղակի դառնում են մի մարդու ինչ որ մկան ցույց տալու եղանակ, դիմակ հագնեն, թե դիմակ չհագնեն։ Այսինքն այդ մարմինները, այդ օղակները, այդ իշխանություն, որ չկարողացավ սահման պահել, որը հանձնեց հայրենիք առաջի անգամ պատմության մեջ Արցախը ոչ հայկական դարձնելով քոնե իր բնակչությամբ, իրենք ուղղում են այդ իրենց տղամարդկության բազուկը, իրենց ակլորացած, չգիտեմ, ներկայությունը դեպի սեփական քաղաքացին։ Եւ դա ուղղակի պայթելու է, որտեւ կարող ես վախեցնել, կարող ես ասֆալտով խաբել, կարող ես տարբեր տեսակի մտավարժանքներ անել, լեզվավարժանքներ, բայց ի վերջո քաղաքացին իմ կարծիքով պիտի հասկանա, որ այսպես երկիր չենք պահելու, այսպես իրականացնելու ենք արդեն Բաքվի, Անկարայի, միջազգային